Հայտի գոտու 6-րդ օրն է կներկայացնենք ինչքան տեղեկատվություն ունենք հատկապես ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքների ուղղությամբ։ Ես ուզում եմ մի միտք արտահայտել, որ կարծես մենք ամեն առաջի օրը ճիշտ որոշում կայացրեցինք զբաղվել ամեն ինչով, որովհետև միտք կար, որ պետք է առանձնացնել ամենահրատապ հարցերը հերթով ըստ հրատապության, ըստ կարևորության։ Մենք բարդ որոշում կայացրեցինք, որ ամեն ինչով պետք է զբաղվենք, ինչը իհարկե հեշտ չէ եւ մեծ ջանքեր եւ կազմակերպչական մեծ հմտություններ է պահանջում, մարդկանց ներգրավվածություն, բայց երբ որ այսօր նայում ենք, թե այս օրերին ինչքան աշխատանք է արվել, ակնհայտ է, որ այդ որոշումը ինչքան էլ բարդ էր, ինչքան էլ բարդ է կազմակերպել, ճիշտ էր։ Ինչ նկատի ունեմ։ Մենք աշխատել ենք ու շարունակում ենք աշխատել բոլոր ուղղություններով, սկսած միջպետական ճանապարհներից, երկաթուղուց, տարբեր էլեկտրահաղորդման գծեր, գազատարներ, խողովակաշարներ, ջրատարներ, միջև ամենափոքր հարցեր, որևէ բակի մաքրում, այդ բակում առկա որևէ այլ խնդրի վերացում, հետիոտնային կամուրջների կառուցում, այսինքն բազմաշերտ ոլորտներով զբաղվել ենք և պետք է արձանագրել, որ օր-օրի բավական մեծ փոփոխություն կա։ Ընդհանուր առմամբ, եթե երկու մարզերը հաշվենք, երևի մոտ միջև 150 շինարական տեխնիկայի ներգրաված աշխատանքներին, ուրախությամբ պետք է փաստեմ, որ դա միայն Լոռու մարզի և Թավուշի մարզի գործընկերներն ու կազմակերպությունները չեն, հանրապետության տարբեր մարզերից միացել են շինարական ընկերություններ, սպասարկող ընկերություններ, ոչ միայն շինարական տեխնիկայով, հաճախ նաև իրենց ազնակազմերով, մարզի մի շարք համայնքներ և նաև հանրապետության այլ համայնքապետարաններ են ակտիվ, իրենց աշխատակիցներով գալիս են, հատկապես կոմունալ ծառայության աշխատակիցներով օգնում են, այսինքն այս աղետը որոշակի միավորել է ջանքերը և նաև դրա արդյունքում է, որ ինչքան էլ ծավալները աղետի հսկայական են, այնուամենայնիվ օրեր անց մենք բազմաթիվ հարցեր ունենք լուծված, մասնավորապես գիտեք, որ գրեթե ամենուր արդեն վերականգնված է ջրամատակարարումը, էլեկտրամատակարարումը, գազամատակարարումը, մեզ հաջողվել է բավական բարվոք տեսքի բերել 7 բնակավայրերը միացնող այդ լեռնային անտառային ճանապարհը, որտեղ հիմա նաև ակտիվ շեբենապատման աշխատանքներ են, որպեսզի հեշտ լինի երթևեկել նաև ավելի ցածր անցողունակություն ունեցող մեքենաների համար։ Երեք երբ որ մեզ հաջողվեց Աղթալայի կամրջի փլուզված հատվածից ուսումնասիրություններից հետո կառուցել մի փոքր հետնոտնային կամուրջ, էապես ընդեղի մատակարման ժամկետն ու արագությունը փոխվել, Թումանյան փողոցը իր մի շարք հատվածներով կարծես արդեն անճանաչելի է, հիմնականում արդեն շենքերի վրա առկա, այսպես ջրի հետքերն են խոսում այն մասին, որ միջև այդ բարձրություն տիղմով և ջրով ծածկված էր, բայց մյուս կողմից ես անընդհատ առիթ ունեմ նշելու, որ ինչքան էլ մեծ ծավալի աշխատանք է արվում, այնուամենայնիվ ամեն նոր օր հսկայական աշխատանք է բացվում, որովհետև աղետի մասշտաբները մեծ են, ոլորտները շատ և անելիքները շատ։ Վերջին 3 և այսօր մեր հաջողություններից մեկն էլ նաև, որ մենք հսկայական աշխատանք արդեն կարողացանք անել Քարկոպ բնակավայրում։ Գիտեք, որ Քարկոպը ամենատուժած բնակավայրն է, որտեղ գրեթե ամբողջ բնակավայրը տիղմով և ջրով էր լցված, բավական հաստ շերտով, և ամբողջ բնակավայրը տարհանվել է, մեր միակ բնակավայրն է, որ ամբողջ բնակավայրը տարհանվել է։ Եվ 3 և այսօր մեզ թվով փրկարար ծառայողներ, համայնքային, կոմունալ ծառայության աշխատակիցներ և իհարկե տեղի բնակիչները միասին աշխատում են, այնտեղ գիտեք դժվարություններ ունենք նաև շինարական տեխնիկա հասցնելու, սնունդ հասցնելու և նաև համագործակցել ենք երկաթգծի գործընկերների հետ, այդ հատվածում շինարական տեխնիկան հիմնականում երկաթգծի օգնությամբ ենք տեղափոխել, որն էլ օգնել է հսկայական աշխատանք անել։ Մյուս ուղություններով նույնպես աշխատանքներ կա, մենք շատ ակտիվ հիմա աշխատում ենք M6 ճանապարհի մի շարք հատվածներ վերականգնելու ուղղությամբ, գիտեք, որ թեև 43 հատված վնասված է, բայց 5 հատված է, որ ճանապարհն ամբողջովին չկար, 5-ից 4-ը արդեն վերականգնված է, իսկ մեկում աշխատանքներ են, եթե այս տեմպով շարունակենք, դա Թուֆենկյան հյուրանոցի դիմացի հատվածն է հայտնի հատված, որտեղ միջև ժայռը ամբողջովին քանդված է և այլ մեթոդ չկա, բացի հին երթուղին վերականգնելուց, հիմա այնտեղ ակտիվ աշխատանքներն առավոտյան ես եղել եմ, և երևի ևս 2-3 օր կփորձենք այդ հատվածը նույնպես
անցանելի դարձնել։ Մասնավորապես, քանի որ Պարոն նախարար, քաղաքում սանիտարական մշակույթը իրականացվում է, քանի որ գիտենք, որ անբաց կենդանիներ կան ու բացի այդ դեպքեր են ཐապվում մշակող ջրեր սանիտարական մաքրու մշակում։ Մեր ամենաբարձ հարցերից մեկն էլ դա է, որովհետև գիտեք, որ այն հատվածներում, որտեղ տիղմով են լցվել շենքերի հարակից հատվածները, բակերը, նկուղները, այդ հատվածներում նաև լրջորեն վնասվել է կոյուղատար համակարգը, ջրատարայր համակարգեր, մյուս կողմից հատկապես անհատական հատվածներում, որտեղ բազի տներից կան նաև գոմեր կամ անասնապահական որոշակի գործունեություն, այնտեղ նույնպես ունենք այդպիսի լրջագույն խնդիրներ, հաշվի առնելով, որ կարող են այդ անկած անասունների մի մասը հենց տիղմի տակ լինել, մի մասը գետը ենթադրա տարել է և որևէ ափին մոտ հատվածներում կարող է լինել։ Մեր գործընկերները, թե առողջապահության նախարարության, թե էկոնոմիկայի նախարարության, թե սննդի անվտանգության տեսչական մարմնի որոշակի աշխատանքներ արել են և շարունակում են անել, պարբերաբար նաև այստեղ են լինում, հաշվի առնելով, որ այդ իրավիճակը պետք է նաև կարողանանք կառավարել, որ համաճարակային խնդիրներ չունենանք, որովհետև թե տիղմը, թե տիղմի մեջ առկա պարունակություն նաև այդպիսի վտանգներ է պարունակում, և ՍԱՏՄ-ի մեր գործընկերները հայտարարություն են տարածել, ես էլ առիթից պետք է օգնել նշեմ, որ մեր այն հայրենակիցները, ովքեր իրենց բակում, իրենց հարակից հատվածներում, գետի ափերին կհայտնաբերեն անկանց կենդանիների մարմիններ, ուստի խնդրում ենք տեղյակ պահել տեսչական մարմնին, որպեսզի համակարգված կերպով և մասնագիտական կերպով տեղ ունենա այդ կենդանիների դուրսբերումը, տեղափոխումը և որոշակի կանոնակարգումներով նրանց նաև համապատասխան վայրերում ծածկելը, որպեսզի այդ համաճարակային կանոնները կարողանանք պահպանել։ Այնպես որ ինչքան էլ հիմա առաջին փուլը անցավ, մենք շատ հարցեր ենք արդեն քաղաքում, շատ բան արդեն նույնիսկ անճանաչելի այն մարդկանց համար, ովքեր առաջին օրերին տեսել են ինչեր կատարվում, բայց մենք դեռ նման խնդիրներ կարող ենք ունենալ և պետք է խնդրեմ հատկապես անկած անասունների մասով մեր քաղաքացիները հետևեն այդ կանոններին և յուրաքանչյուրը առանձին գործառույթ չանի, այլ դիմեն տեսչական մարմիններին, անասնաբուժական ծառայությանը, համայն կապետանին, այսինքն որևէ պատկան մարմնի եթե տեղյակ պահեն, մնացածը գիտեն անելիքները, որ միասնական կերպով է պետք այդ հարցը կարգավորել։ Ցավոք սրտի, ինչքան էլ մենք բնակիչներին խնդրում ենք իրանք երբեմն զերծ մնան, հեռու մնան և մասնագիտացված մարդիկ աշխատեն, մարդիկ երբեմն կամ չեն լսում, կամ իրենք չեն էլ համբերում պետական մարմինների աշխատանքից հետո աշխատեն և իրենք միջամտում են։ Նաև դա էր պատճառը, որ մենք նախորդ օրը, երբ որ հնարավոր եղավ սկզբից 30 փրկարար էին աշխատում, իսկ այսօր 100, նաև դա էր պատճառը, որ երբ որ տեսանք արդեն հնարավորություն կա աշխատելու, մենք թեկուզ դժվարությամբ շինարարական տեխնիկա ենք հասցրել այնտեղ, հասկանալի է տեխնիկան մի քանի անգամ ավել գործ է կարողանում անել, քան ձեռքի ուժով աշխատել։ Պարբերաբար համայնքի ղեկավարը 2 օր է արդեն գտնվում է այսպես ասած գետից այն կողմ այդ 7 բնակավայրերում, բավական երկար ժամանակ կարկոպում է եղել, որպեսզի փորձի համակարգել, մարդկանց հնարավորինս կամ հեռու պահենք, կամ այնպիսի աշխատանքներում ներգրավեն, որտեղ առանձնապես վտանգ չկա, հաշվի առնելով, որ մենք բավարար ուժեր ունենք, փրկարար ծառայությունը, կամավորական ուժերը, համայնքային կոմունալ որոշակի ծառայություններ, բավարար աշխատակիցներ կա և կարող ենք այդ աշխատանքը իրականացնել։ Իսկ երկարկծի վերաբերյալ երկարկծը գիտեք չափազանց կարևոր է մեզ համար, որովհետև կան բեռներ թե արտահանման, թե ներմուծման, որոնք հիմնականում երկարկծով է տեղ ունենում։ Տեսեք, նույն հանքարդյունաբերության ոլորտի մեր հիմնական խտանյութը երկարկծով է արտահանվում և երկարեսպես շարունակվելու դեպքում այդ ոլորտում հսկայական խնդիրներ կառաջանան կամ արդեն առաջացել են, որն էլ իր ածանցյալ էֆեկտները կունենա բացական այլ ուղղություններով։ Դրա համար է, որ մենք ջանք չենք խնայում և մենք իհարկե և առաջին հերթին Հարավկովկասյան երկաթուղու գործընկերները, որպեսզի փորձենք վերականգնել։ Վնասվածները բավական լուրջ են, մեզանից մեծ ջանք ու եռանդ է պահանջելու դրանք վերականգնելու, ընդ որում ես պետք է ասեմ, հաճախ մենք ճանապարհ եզրով անցնում ենք, տեսնում ենք մի շարք հատվածներում շուռ եկած երկաթգծերը գետում հայտնված և այլն, բայց պետք է ասեմ, միայն դա չի,
երկաթգծի ամբողջ հատվածով անցնում են էլեկտրահորդման գծեր, կան ենթակայաններ, կան էլեկտրական սյուներ, դրանք նույնպես բավական շատ են վնասված, նկատում եմ միայն երկաթգծի մասին չի խոսքը։ Եվ մենք հիմա հետևյալ լուծումն ենք գտել, որպեսզի միջանկյալ կարողանանք երկաթուղին աշխատացնել։ Որովհետև տեսեք, նույնիսկ եթե մենք մի պահ պատկերացնենք, որ կարող ենք գնալ Վրաստանից կեսից բարձել բերել տարբեր մեքենաներով, դա իր որոշակի խնդիրները ունի ոչ միայն լոգիստիկա առումով, այլ պետք է ԵԱՏՄ տարածք լինի, պետք է մեր սահմանը մտնի, այստեղ մաքսային այլ կանոններ են գործում, այսինքն բազմաթիվ այլ բարդություններ են բացվում, եթե այդ բեռը երկրի ներսում չի մաքսազերծվում և այլն, և այլն։ Հիմա ինչպիսի լուծում են գտել, քանի որ մինչև այրում կայարան մեր տարածքում գնացքը շատ փոքր հատվածներում խնդիր ունի և գրեթե անցանելի է, մենք մասնագիտական խումբ ստեղծեցինք և որոշակի աշխատանք իրականացրեցինք, այրում կայարանի հարակից հատվածում կա մի երկաթուղային կամուրջ, որի հետ ոչինչ չի պատահել։ Այդ երկաթուղային կամուրջը դեռ սովետական միության տարիներին առանձին որպես կամուրջ ծառայել է պահածոների գործարանի մատակարարումների համար։ Հիմա պահածոների գործարանը չկա, կամուրջից քիչ հետո արդեն գծերն են ավարտվում, այսինքն քանդվել են և այլն։ Եվ քննարկումների արդյունքում տեսանք, որ հնարավոր չէ այդ ուղությամբ երկաթուղի անցկացնել, որոշվեց, որ երկաթգծի այդ կամուրջը վերափոխենք, դարձնենք ավտոմեքենաների համար որպես անցանելիություն ապահովող կամուրջ։ Ես քիչ առաջ նաև մի քանի րոպե ուշացա ասուլիսից, այնտեղից եմ վերադառնում, մեծ ծավալով աշխատանք ենք հիմա իրականացնում, թե կամուրջը վերափոխելու, որտեղ պատկերացնում եք երկաթգծային կամուրջը որոշակի այլ կարգավորումներ, տեսք, լայնություն, չափեր ունի մեքենաների համար այլ, և նաև այդ ամբողջ հատվածն ենք նախապատրաստում, հասկանալի հիմնականում ծանր բեռներ են տեղափոխվելու, պետք է ճանապարհ այն մի քանի 100 մետր է, շատ չէ, բայց պետք է այնպես պատրաստել, որ կարողանանք բեռները տեղափոխել։ Ես հույս ունեմ, որ առաջիկա 3-4 օրը, մինչև 2-7-ի, 3-7-ի մենք այդ հատվածում կունենանք նախնական որոշակի ասֆալտապատված, բետոնապատված և երթևեկության համար պատրաստ ճանապարհ։ Այն առաջադրանքը, որ դնում ենք մեր շինարարների առաջ, հասկանում եմ, երբեմն շատ բարդ է և նույնիսկ երբեմն ոչ իրագործելի, բայց բոլոր ջանքերը դրվում են, իսկ ժամկետները ինչու 2-7-ի, 3-7-ի, որովհետև Հայաստանի սահմանից դուրս արդեն Վրաստանի տարածքում երկաթուղին վնասվել է, ընդ որում երկու փուլով վնասվեց, առաջի օրը մի հատված էր, հետո երկու օր առաջ մի հատված էլ է վնասվել էլի հեղեղումներից, և վրաց գործընկերները բավական ակտիվ աշխատում են, պետք է առաջացնեմ, իմ շնորհակալությունն էլ հայտնեմ, որ մենք անընդհատ նախկապի մեջ ենք տարբեր մակարդակներով, երեկ ես նաև տվյալ ոլորտը համակարգող փոխվարչապետի հետ եմ կապ ունեցել, իրենք նույնպես բավական մեծ ջանք են գործադրում, մեծ ուժեր են ներդրել, որ կարողանան վերականգնել, և նախնական տպավորությունը այնպիսին է, որ 3-7-ի կարողանան ավարտել։ Հիմա մենք էլ ենք փորձում մեր աշխատանքները այդպես պլանավորել, որ 3-7-ի այս կամուրջը վերապոխված լինի, ճանապարհը կառուցված լինի, և կարողանանք արդեն առաջի բեռները ներմուծել միջև այրում կայարան, որտեղից բեռնատարները արդեն հանրապետության տարածքով մեկ սկսեն բեռները տեղափոխել, հատկապես առաջնահերթ է դիզելային վառելիքի և բենզինի ներկրում։ Շատ լավ, շնորհակալություն, դե մենք արտակարգ ռեժիմում աշխատում ենք և համայնքապետարանում և համայնքային ենթակայության տարբեր հատվածներում, գիտեք մենք սննդի պահեստներ ունենք, մատակարարումներ ունենք, որոշակի ցանկ ունենք, ինչ որ իմաստով մեր աշխատանքները ժամ-ժամ շատ ավելի համակարգված են դառնում, որովհետև խնդիրները ավելի հեշտ են արդեն գույքագրվում, կան առաջին 1-2 օրներ, այնպես որ խնդրեմ մեկ անգամ եւս մեր բոլոր այն հայրենակիցները, որոնք որևէ խնդիր ունեն, անկախ որ բնակավայրում են, ընդամենը վարչական ղեկավարներին տեղյակ պահեն, մենք անհրաժեշտ բոլոր պարագաներ ունենք, սննդամթերքներ ունենք, գիտեք հատկացումները կա մարզպետարանին, նման որևէ խնդիր չկա, կառավարությունը բոլոր կարիքները և հոգացել է և կշարունակի հոգալ, ընդամենը պետք է մեզ խնդրի մասին փորձել տեղյակ պահել, բոլորս պատրաստ ենք այդ խնդրին հնարավորինս արագ լուծելու։